Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ակցիան Հայերի ակումբի և Երկիր Ծիրանի կուսակցության ղեկավար Զարուհի Փոստանջյանի նախաձեռնությամբ մենք գիտենք, որ Արուշ Արուշանյանը, Գորիսի քաղաքապետ Մանվել Փարամազյանը, Քաջարյանի քաղաքապետ Արտուր Սարգսյանը, Սիսիանի քաղաքապետ Մխիթար Զաքարյանը, Մեղրու քաղաքապետ համայնքապետերը կալանավորված են, իսկ այս ամենը տեղի ունեցավ այն ֆոնի, որ հանձնվեց Արցախը եւ հիմա, այսպես ասեմ, վտանգի տակ է Սյունիքը եւ ուղիղ կապ է տեսնում դրա մեջ, որ պայքարի դուրս եկած եւ դիմադրություն ցույց տված հատկապես այն համայնքապետերը, ովքեր ասում են, որ պայքարելու ենք եւ ողջ չենք հանձնելու, նրանք փակված են, այսինքն Սյունիքի փրկության հարցն է դրված։ Մենք այսօր մինչև ժամը 7-8, այսպես ասած, նոն-ստոպ ռեժիմով աշխատելու ենք եւ այն քաղաքացիներին, քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, հասարակական գործիչներին ենք հրավիրել։ Հիմա նաեւ շնորհակալ եմ պարոն Մատաքյան, որ դուք էլ արձագանքեցիք եւ եկաք։ Ինչ է անում իշխանությունը, ես ինչպես ձևակերպեցի, որ այսօր փակված են մեր պաշտպանության, փրկության խորհրդանիշները եւ այդ անում է պարտվողական ուժի, պարտություն բերած, պարտություն խորհրդանշող ուժի կողմից եւ այս ամենը մեր մեծագույն ամոթն է, որովհետեւ իրականում պայքար մղած անձինք, ովքեր դիմադրություն էին ցույց տալիս եւ այսպես ասեմ, մեր միջուկը, փորձ է արվում հենց դա սպանել, որպեսզի իրականացնեն իրենց ծրագիրը։ Այսպես եք դա տեսնում եւ ինչ առաջարկներ իշխանություններ եք տեսնում, խնդրեմ։ Նախ ուզում եմ անդրադառնալ երեք Ռուբեն Ռուբինյանի արած ճոռոմ արտահայտությանը կապիտուլյացիա տերմինի բացատրության մասով, որ ինքը ասում էր, այո, Հայաստանը չի կապիտուլացվել, բայց իրենք կապիտուլյանտներ են եւ Նիկոլ Փաշինյանը գլխավոր կապիտուլյանտն է եւ չեմ վախենում այդ բառը եւ եթերից ասել եւ իրենց երեսին ասել, որ հոգեբանությամբ մարդկային տեսակով, հայի տեսակով, այս մարդիկ, ովքեր այսօր գտնվում են իշխանության, կապիտուլյանտներ են եւ այն մտավախությունները, որ մենք այսօր ունենք Սյունիքի մասով, իրենցից հեռու չի, որտեղ մարդը ով կարողացել է տալ հասկացած Քարվաճար, ով կարողացել է Շուշի, Հադրութ եւ այլն, նույն ձևի կարող է տա Մեղրի, նույն ձևի կարող է տա Գորիս կամ Սյունիք, Զանգեզուր ընդհանուր ու ոչ մի խղճի խաչ չզգա հələ մի հատ էլ ընդհակառակը լկտիաբար ասի, որ սա արվել է Հայաստանի համար։ Երեք էլ ազգային ժողով ղեկավարություններ, ինչ բանակցություններ են վարվում, ըստ հայանպաստ են վարվում։ Ես որքան հիշում եմ ամսի 9-ի փաստաթուղթը ամոթալի ստորագրվելուց, էլի Նիկոլ Փաշինյանը ասաց, որ հայանպաստ է, ճանապարհները բացելու հունվարին, երբ որ գնաց, ասաց հայանպաստ է, բայց Նիկոլ Փաշինյանի ասաց բոլոր հայանպաստ ասենց շակերտների մեջ ասեմ, գործընթացները հայադավ են եղել եւ եղել են թուրքանպաստ, ադրբեջանանպաստ եւ այլ իրավիճակներ։ Ինչ վերաբերում է իմ գործընկերներին, ովքեր այսօր գտնվում են ձերբակալության մեջ եւ ամեն գնով պահվում են ձերբակալության մեջ, չնայած որ որքան ես տեղակ եմ այն քրեական գործերը, որը որ հարուցված է իրանց վրա, եսի միշի, այնտեղ 200 քառակուսի մետր եւ այլ, ինչ-որ sense ինչ-որ ախմախ բաների մասին է խոսքը, որի շատ ավելի մեծ շորթումներ կարող եմ չվախենալ այդ խոսքից անում այսօրվա իշխանությունը, ատկատներ, շորթումներ, մի անձից գնումներ եւ այլ, միլիոնավոր դրամների, տասնյակ միլիոնավոր դրամների ու մնում անպատիժ։ Վստահ ասեմ, որ 8-րդ նստաշրջանը ԱԺ սկսելուց արդեն ոտնահարվեց սահմանադրությունը հիմնովին, ոտնահարվեց, որովհետև ինչ որ անհասկանալի բան տեղի ունեցավ, որը որ ոչ իրենք են կարող բացատրեն, ոչ ժողովուրդն է կարող հասկանա, ոչ մենք ենք կարող հասկանանք, ոչ մեկ չի կարող հասկանա։ Երկուսը ձերբակալվածներից Հայաստան Դաշնքի падգամավորներ էին եւ որ падգամավորության տեխնացու էին, Հայաստանի ամենահայտնի նկարիչներից մեկը Մուկուչյանը տվել էր անձեռնմխելիությունը, բանանելու, վերջը անձեռնմխելիությունը հանել էր падգամավորի տեխնացուի վրայից։ Մի կարճ ժամանակ անց նույն Մուկուչյանը այս մարդկանց տվեց մանդատ։ Փոխվեց այս մարդկանց կարգավիճակը, սրանք դառան ազգային ժողովի падգամավոր եւ անկախ նրանից ինչ հանցանք են գործը, ծանր, քրեական, մարդասպան են, թե եսի ինչ են արել։
ըստ սահմանադրության, այս մարդկանց պետք է գային ազգային ժողովի, դատախազը պետք է միջնորդությունով մտներ ազգային ժողով, ես այդպես եմ պատկերացնում, հա, որ իրավական երկիր ասած է, էլի։ Հա, ես տենց եմ, որպես քաղաքացի, ես իրավաբան չեմ, հա, դրա համար ունես մի քիչ մահանով եմ ասում, հա, որից հետո պետք է եթե մարդասպանը ազգային ժողովը պետք է քվեարկեր այս մարդկանց ձերբակալեին տանեին, եթե իրոք նման խնդիր կա կամ ընդհակառակը Զրկեին, ներողություն, այո, հասկացանք, չէ՞, դու սա կլներ իրավական ընթացք, հա, ապօրինի կերպով այս երկու մարդուն, ես երկուսի մասին եմ հիմա խոսում, 4-ին էլ որպես պատանդ եմ պահում, բայց երկուսը կոնկրետ ազգային ժողովի պատգամավորներին, որպես պատանդ պահում է, հա, այս իշխանությունները, նույնպես, ինչպես մեր գերիներին պահում են Ադրբեջանում, հա, եւ դատում են Ադրբեջանում եւ 15 տարի դատապարտում են ինչ-որ ծանր հանցագործությունների համար մարդկանց, ովքեր հայրենիք են պաշտպանել, ուրիշ ոչ մի բան չեն արել։ Հիմա նույն Արուշանյան հայրենիք է պաշտպանել, ուրիշ բան չի արել, իրան այստեղ են դատում։ Կարող եք ինձ բացատրել այս իշխանությունների եւ Բաքվի ղեկավարության, հա, տարբերությունը։ Ես չեմ տեսնում տարբերություն եւ վստահորեն ոնց որ ձեր ամբիոնից պաշտպանելն է 18 թվից ասել եմ, որ մեր իշխանությունները Ադրբեջանը մետ են եւ ադրբեջանական պոզիցիա են բռնել, ես հիմա նույն բանն եմ տեսնում։ Ոնց հասկացար այն ժամանակ կհիշեք մայիսի 8-ին Ռոբերտ Քոչարյանի, Սեյրան Օհանյանի դատն էին դրել եւ ադրբեջանական մամուլը, ես այստեղից խոսել եմ դրա մասին, հա, դրեց, ասեց մայիսի 8-ին սիմվոլիկա դատում են, հասկացար արցախյան, հա, հանցագործներին, չէ, Ղարաբաղյան, հա, բայց մերոնք էին դրել, չէ, դա բանը Ալիևը չէր դրել, հա, Նիկոլ Փաշինյանի հրահանգով էր տեղի ունեցել։ Հիմա էլ Արուշին բանին են բռնել ու Բաքվում ուրախանում են, որ Արուշին Արցախը հանձնեին, դատում էին, հիմա դատում են, որ Սյունիքը հանձնեն, տարբերությունը որն է, ես չեմ տեսնում, ավելին ասեմ, 4 պերսոնան է, ով հիմա ձերբակալված են, իրանց ռեգիոնում, այո, Զանգեզուրում հարգանք են վայելում, ժողովուրդը իրան շատ, եթե ժողովրդի մասին ենք խոսում, որ ես լավ չեմ հասկանում ինչա, բայց ժողովուրդը Զանգեզուրի իրան շատ սիրում է, բազմաթիվ հարցերով դիմել են իրանց օգնություն են ստացել, այս մարդիկ ժողովրդական, ճիշտ մարդիկ են, որքան ես գիտեմ, եթե սխալվում եմ ինձ կներեք, Արուշը 18 թվին եղել է հեղաշրջման մասնակից, то есть ուզեցել է բան փոխի եւ այս իշխանությունների օրոքա կարգվել որպես, հա, Գորիսի քաղաքապետ, այո, համայնքապետ, որից հետո հասկացել է, որ խափնվել է, իրան խափել են, հա, երկիրը հանձնում են։ Երկիրը հանձնում են եւ այդ մարդը որպես հայրենասեր մարդ դեմ է դուրս եկել այդ նույն իշխանություններին, ոչ մի կապ չունենալով ոչ նախնիների, ոչ մյուսների հետ։ Իմ ասածը հետեւյալն է, то есть երկրում հիմա տեղի է ունենում ադրբեջանական տերոր։ Ու այդ ադրբեջանական տերորի զոհերն են բոլոր այն հայերը, ովքեր իրancs մեջ ունեն 10% հայրենասիրություն։ Ու դրա համար հիմա մենք ունենք այս պատկերը։ Ես կարծում եմ, որ սա բանի ազգի կողմից, հա, կամայական հայրենասերի կողմից պետք է բարձրաձայնելու առիթ լինի ու մարդիկ պիտի այս հարցում հասկացանք, այնտեղ, չգիտեմ, նոյեմբերի 9-ին կապիտուլյացիան, որ ստորագրել էին, դա դեռևս հասար դարասկզբին դաշնակների պատճառով էին ստորագրել, կամ չգիտեմ ինչի, հա, անձրև եկավ դրա համար էին ստորագրել, իրանք մեղավոր չեն, որը հիմա նույնպես ազգային ժողովում չեմ հասկանում ինչ տրամաբանությամբ բրդում են ու ում համար են բրդում։ Այս շատ կարևոր է։ Ես ազգային ժողովի նիստերը նայելուց իմ մոտ տպարություն է, որ քաղաքացիական պայմանագիրը կարծում է, որ այս ազգում բոլորը, հասկացար, պրոստը անխելք են։ Ու ինչ ուզեն կարան դուրս տան։ Էս է սա խնդիրը։ Կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրել է, ասում այո, մենք պատասխանատու ենք, բայց մեղավոր չենք։ Բա ով է մեղավոր, եղբայր, հա։ Այն դեպքում, երբ որ 100 անգամ ասել ենք դրա մասին, 100 անգամ խոսել ենք, որ ասել եք մենք ուրիշ կետից ենք սկսում, մենք այլևս բանակը փոխել ենք, մենք այլևս եւ այլևս, հիմա ասում ենք մեղավոր չենք։ Էս է սա խնդիրը։ Տեսեք, երբ ինքը գնաց Արցախ 18 թվականին, իրեն այնտեղ դիմավորեցին, հարգեցին եւ հետագայում նույնպես ինքը հրավիրեց մեծ հանրահավաքում հայտարարություններ արեց, ինչ որ չափով արցախցին հավատ ուներ դեպի իրեն։ Բայց դրանից հետո արդեն ինքը երբ գնաց Սյունիքը հանձնելուց առաջ ինքը բախվեց դիմադրության։ Ողջույնների։ Այո, ողջույնների, բացի այդ։ Մենք չմոռանանք, որ Սյունիքում ինքը երբ մտավ եկեղեցում իրեն մերժեցին։ Այո։ Այսինքն սա այն է, որ համայնքը ողջ
իր բովանդակ ներկայությամբ, այսինքն ամբողջ Սյունիքը գիտակցել եւ հասկացել էր ինչ է նա անելու Սյունիքի հետ։ Եվ հենց այնպես չէին ողջույնները եւ եկեղեցում եւ նաեւ դրսում փողոցում այդպիսի արձագանքներ ունենում։ Եվ հիմա մենք հասկանում ենք, որ ինքը արդեն այս պարագայում, եթե այն ժամանակ պետք է գլխատեր բանակը, պարակտեր ազգին եւ այլն, հիմա ինքը այդ բոլոր հարցերը լուծել էր Արցախի համար, բայց Սյունիքի համար դեռ լուծված կարծում եմ տարբերակ չունի, ինքը մտավախություններ այնուամենայնիվ ունի, որ կալանավորել է համայնքապետերին եւ այնտեղ նույնպես վախի մթնոլորտ է փորձում սերմանել եւ ընդհանուր առմամբ բոլոր տեղերում։ Տեսեք, ինչ վերաբերվում է Արցախին, ես հիմա ուզում եմ մի թեզ շոշափել, որը տալիս է Նիկոլ Փաշինյանը, որի շնորհիվ էլ այս ընտրությունները հաղթեց ու ժողովուրդը հալած յուղի պես այդ թեզերը ընդունում է, խոսքը Ղարաբաղցի եւ հայաստանցի բաժանման մասին է եւ ամբողջ իր նախընտրական եւ հետագա ընթացքը, որ Ղարաբաղցիները հանգարտ չգան, հա, այս է իմաստը, ուզում եմ ուղղակի այդ դեպքում մի հարց տամ, մինչև այսօր Արցախի բնակչությունը սատարում է Նիկոլ Փաշինյանին։ Մինչև այսօր Արցախում մենք ունենք Արայիկ Հարությունյան կոչված այլանդակին որպես նախագահ եւ այսօրվա դրությամբ, ես այդ բաժանման իմաստը չեմ հասկանում։ Հիմա եթե Արցախցի ու հայաստանցի բաժանումը, ապա Արցախցին, որը իրան պաշտպանում է, դա վատն է, ինքը չպետք է գա։ Իմ ասածը սա է խնդիրը։ Այդ չգիտեմ Անդրեի նկար են ճղում եւ այլն։ Ինչ վերաբերում է Սյունիքի խնդիրները եղան Արցախից հետո, Սյունիքցին դասաղեց, ինքը հասկացավ, որ այլևս հայրենիքը հանձնվում է եւ փորձեց ամբոստանալ եւ տրամաբանությունը գլխատելու Սյունիքը, որտեղ ես այս 4 ձերբակալվածներին ընկալում եմ Սյունիքի գլխատում, այսօրվա դրությամբ, տրամաբանությունը Սյունիքը գլխատելու ես շատ լավ հասկանում եմ, ու եթե սյունեցիները չեն հասկանում, ապա իրենք էլ պետք է խորը մտածեն իմաստը, ինչի է գլխատվում Սյունիքը, ու շատ լավ հասկանան, որ այդ 200 քառակուսի մետրի համար չի այսօր ձերբակալված, այլ նրա համար է ձերբակալված, Սյունիքը հանձնելուց այդ ժողովուրդը չունենա ղեկավար, ով որ դուրս կգա ու իր գյուղը, իր քաղաքը, իր ավանը, իր տունը կպաշտպանի։ Ու եթե իրենք հույս ունեն, որ ամեն մեկը մի հատ որսորդական հրացանով թուրքական կանոնավոր բանակի դեմ կանգնելու են, վստահ ասեմ, որ դա հնարավոր չի, եթե չլինի պետական միջամտություն, իսկ պետությունը հանձնելու է Սյունիքը։ Հենց ոնց որ հադրուտ է հանձնել։ Նոր Անժելան հրապարակեց այս վերջի հայտարարությունը ՕԴԿԲ-ի կողմից։ Մենք հիմա հասկանում ենք, արձանագրված է փաստորեն այսօրվանից, որ այդ եռակողմ հայտարարությունը վտանգված է եւ չի լինելու։ Փաստացի այսօրվա դրությամբ այդպես է։ Հիմա եթե դա չի լինում, դա ինչ է նշանակում։ Մենք գնում ենք դեպի պատերազմ եւ հիմա Նիկոլը բերեց մեզ ավելի մեծ պատերազմի։ Ես սենց ասեմ, իրականում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մեզ պատերազմից չէր փրկում, ու մենք բոլորս մի քիչ գիտակից մարդիկ հասկացել են, որ դա ոչ մի բան չնշանակող պատերազմի առումով։ Հողեր հանձնելու առումով շատ լավ հասկանում ենք ինչ է նշանակում։ Նվերեր, այո, Ադրբեջանին, բայց նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո Ալիևը իլուր համայն աշխարհի հայտարարեց, որ Սևանը ադրբեջանական է, Երևանը ադրբեջանական, այսինքն պատերազմից մենք չփրկվեցինք։ Դրանից հետո մտան Սև լիճ, ու մենք պարզվեց, որ պատերազմից չեն Գեղարքունիք, Երազ, հասկացար, մենք ունեցանք զոհեր, այսինքն մենք պատերազմից չենք փրկվել։ Ով է ասել, որ Նիկոլ Փաշինյանի այն թեզը, որ ինքը ասում է, ես 25000 կյանք փրկեցի, ես խիստ կասկածի տակ եմ առնում, նախ այտենց ինքը կարա ինչ ուզի ասի, երկրորդ ես ասում եմ, օքեյ 25000 կյանք դու ասում ես փրկեցի, բայց այն զոհվածները ինչի մահացան, ինչի զոհվեցին։ Ինչի նրանց կյանքն է չփրկեցի։ Բա նրանց կյանքն է փրկել, բա փրկելը արնում։ Իսկ պրոստը յալանթարի դուրս գալու ասել, գիտես, ես փրկեցի 25000 կյանք, եկեք ես էլ այսօր հայտարարեմ։ Ես իմ կյանքի ընթացքում 3 միլիոն հայի կյանք եմ փրկել։ Ոնց։ Փրկել եմ էլի։ Լավ, ամսի 9-ից հետո շուրջ մի տարին կլրանա, մենք ինչ գործողություններ պետք է անենք։ Ըստ էության այն ճանապարհը, որը անցանք, այս մի քանի ամիսների ընթացքում ես եւ դուք ընդդիմադիր դաշտում էինք եւ ոչ միայն ընդդիմադիր, այլ հենց հստակ մենք գիտենք, որ սա մեր թշնամին է, իրենց դեմ են պայքարում։ Հիմա ինչ պետք է անեն բոլոր նրանք, ովքեր գիտակցում են, որ
Նիկոլը թշնամի է եւ որն են առաջնային քայլերը եւ ով որ գիտակցում է նա հետապնդվում է, հալածվում է, բանտարկվում է, նրա նկատմամբ սպառնալիքներ են հնչում եւ այլն, որոնք են քայլերը, որ այն մարդիկ, ովքեր որ կաշկանդված չեն վախենում ոչինչի, կարողանան առաջնորդեն մեր հանրությանը։ Այ այդ քայլերը հենց առաջնորդելու մասն է, ես տենց եմ կարծում, ես քաղ տեխնոլոգ չեմ, այսպես ասեմ, իրավաբանել չեմ, ես հոգեբան եմ, որը ճակատագրի բերումով այս վերջի 3 տարվա ընթացքում որպես քաղաքացի ցավալով խնդիրների մտել է այս ամբողջ պատմության մեջ եւ չեմ պատրաստվում դուրս գալ։ Որն է մեր հոգեբանությունը, որը մենք այս պահին դեռ Ես փորձեմ ասել, հա, նոյեմբերի 9-ից հետո մենք ունեինք սպասում, որ ժողովուրդը իցասումը կարտահայտի փողոցում եւ միասին, ոնց որ դուք եք ասում, փողոցներում սառելով սպասում էինք այդ ժողովրդին, որ ժողովուրդը կգա փողոց։ Դու իմ կարծիքով, եթե ինձ նախորդ 16-17 թվին հարցնեին, ասեի, եթե sense բան լինի, ամբողջ հայ ազգը Գորիսում, Սիսիանում, ամեն տեղ դուրս գա փողոց ու կավիրի։ Մենք բոլորս դա էինք սպասում, որ պիտի դուրս գա փողոց ու ասի, ես ինչ արեցի, կարա մեր երկիրը դավաճանեցի։ Բայց դա տեղի չունեցավ։ Տեղի չունեցավ, դուրս եկավ ինչ որ մի ոչ քիչ մասսա, չեմ ասում քիչ մասսա, բայց ամեն դեպքում շատ մարդիկ գերադասեցին թեյ խմել տանը, որտեղ ցուրտ էր։ Որոշները գերադասեցին, որ ես ու դուք պիտի լինենք փողոցում, իսկ ինքը տանը նստի, որոշներն էլ ասեցին լավ արի հանձնել, ու սրանով, հա, ես փակվեց։ Հետո որոշեցինք, որ պետք է գնանք ընտրությունների, հույսով, որ այս ակցիան գոնե ինչ որ մի ձևի կդառնա։ Ու ռեալ հասկացանք, որ մենք ունենք մոտ 300,000 ոնց թվերը հրապարակում է այս իշխանությունները, ես չեմ հավատում այդ թվերին, հա, մարդ ով այդ աստիճանի մտահոգա, որ կընտրի ընդդիմությանը, մոտ 600,000 մարդ, ով համարում է, որ ուզում ես հայրենիքը տուր, ուզում ես հասկացար իմ կնգանել տամ, թող մի հատ թուրք հասկացար բռնաբարի ու սա լավ ամենակ ինձ մի 2 կապեկ փող լինի, ես կարենամ, այսինքն այդ որտեղ հաց, այնտեղ կաց մասսան, հա, եւ ունենք 1,200,000 մարդ ում ընդհանրապես ներողություն արտահայտած ոտերին չի հայրենիքը, ինքը ընտրության էլ չգնաց, ինքը պրոստը գնաց, վերջում նստեց Պյացցա Գրանդեին, մի հատ կոֆե խմեց, ասես նորմալ է, հա, վերջի ինչ եղա, ասում էի էլի, ու սրանով վերջացավ այս ամենը։ То есть օրհասականությունը, պահի օրհասականությունը չբերեց նրան, որ ազգովի համախմբվենք, ու նույնիսկ 2%, 10% ավել բան ունենանք, հա, ասենք ընտրությունների այցելություն ունենանք, հա, ոնց է դա կոչում, կամ չգիտեմ, հասալ մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ։ Հիմա մենք հասկանում ենք, որ ունենք Հայաստանում 300,000 մարդ, ու ես սուտ են ասում բոլոր նրանք, իմիջիայլոց ես ասեմ, քանի որ ցուցակներին հետևում ենք, իսկ հետո հրապարակվել է ընտրությունների մասնակիցների ցուցակը, ես կարող եմ, չեմ ուզում հիմա տամ անուններ, ովքեր այս ամբյունից փրփուրը բերաններին շատ խոսացել են ու չեն մասնակցել ընտրության։ Այս ամբյունից հենց խոսողների մասին, մեծ ձաձեր, որ ձածն ասեց չի լինելու կամ լինելու է, վերջում ընտրության չեն գնացել այս մարդիկ ցուցակների մեջ չկան։ Ես ուզում եմ հասկանամ ինչքան ֆիկտիվ է այս ամենը, եթե սրտացավությունը չկա, ու ինչքանով է, ես մեր կողմից խոսացողների, ինչքանով ինչի էին ստում այդ մարդիկ, հասկացար, հա, ասելով որ իրանք ընդդիմություն են ու պետք է եւ այլ հարցեր լուծեն, հա, sense։ Մի ընկեր ունեմ ասում եմ, որ նրանք գնային, նրանք էլ էին Նիկոլ ընտրելու։ Կարող է, հա, իմ համար այդ մարդիկ որ չեն գնա, ճիշտ է։ Ես վստահ ասեմ իմ համար Նիկոլ ընտրողները ու այդ չգնացողները մանավանդ տեղից գնա խոսացողու չգնացողը ավելի ստորա քան Նիկոլ ընտրողը ու բացահայտ ասող որ ես Նիկոլ եմ ընտրել։ Հիմա դա ավելի ստոր է։ Գանք մեր թեմային, հա, պարոն Մադաթյան, շարունակում ենք կալանավորված մնալ եւ ուղիղ կապ, հա, տեսնում են ինչ կոչ ունեք անել, չգիտեմ, արժե առանձնացնել թե չէ, սյունեցիներին, որտեւ սա շատ կոնկրետ սյունեցիների, հա, Սյունիքի հարցն է, Սյունեց սխալ եմ ասում, Սյունիքի հարցն է, Սյունիքի փրկության հարցն է, հա, շատ կոնկրետ այսպես ուղղված, ինչ ունեք ասելու իրենց։ Ես այսպես ասեմ, եթե մենք շարունակենք հանդուրժել, սա կամ իրենք հանդուրժել,
Սա ինչի է տանելու։ Ում իրը, հա։ Հասկացա։ Համայնքապետերի մասին է խոսքը։ Մենք ունենք 4 հերոսներ, ովքեր որ իրենց կայուն դիրքորոշում ունեն, որովհետև ճանաչելով այս իշխանություններին համոզված են, որ բազմաթիվ առաջարկներ են իրենց արվեստոր, հա, որին իրանք եթե համաձայնվեին հիմա կլինեին ազատության մեջ, որովհետև մեր ընկերներից շատերն են դրանով անցել եւ շատերին այդ առաջարկները արվել է, հա, մեր բոլոր ընկերներից 3 տարվա ընթացքում ով ձերբակալվել է, իրան առաջարկվել է։ Դավաճանել ընդդիմությանը, լռել, ինչ որ մեկի վրա գործ տալ եւ այլ եւ այլ, այս իշխանությունների աշխատանքի սկզբունքն է եւ համոզված են, որ այս 4 հերոսներին էլ են նույն առաջարկները արվել եւ քանի որ ձերբակալված են, ուրեմն այս մարդիկ մերժել են։ Ես համոզված եմ, որ շինծ ու մեղադրանքներ են այս մարդկանց վրա, բայց դա էլ նոր չի մեր համար, որովհետեւ մեր բոլոր հերոսներին մենք շատ լավ հիշում ենք Տուշոնկաշոուները, որ եղան, հա, եւ այլ ու այնպիսի հերոսների պղծեցին, սենց ասեմ, հա, որ Արուշինը կպղծեն, ինչի մասին է խոսքը, որ էլ ասելու չի։ Ես համոզված եմ, որ իրանք ворց տղեկ են, սենց պիտի կոպիտ ասեմ, հա, լավ պողպատի ամորձիներով, ովքեր որ նույնիսկ, հա, բանտում կլնեն, թե 700 հատ էլ քրեական գործ կբացեն վրեկների, իրանք կայուն կանգնելու են, ու մենք իրանք կողքին ենք, ու ես ուզում եմ բոլոր սյունեցիներ են եւս լինելու միանշանակ։ Ես սյունեցիներին ուզում եմ ասել, որ այս 4 ձերբակալված անձը իրանք փրկությունն է։ Ու ինչքան իրանք ձերբակալված մնան, այնքան իրանք հայրենիքը, իրանք տունը, իրանք կինը, իրանք երեխան վտանգի տակ է լինելու։ Այնքան շուրնուխում երեխա են գողանալու ու բռնաբարեն, չէ՞, տենց ասեց Անդրեաս Ղուկասյանը, եթե չեմ սխալվում, ադրբեջանցիք։ Այնքան ձեր անասուններին տանելու են ու դուք կաթ չեք կարողանալու ունենաք խմելու։ Սենց պրիմիտիվ ասեմ, էլի, որ գրպաններին կպնի, թե չէ ուրիշ կերպ որ փորին գրպանին չես կպնում, Արուշը բան ասես, այդ չի ազդում սրանց վրա։ Իրան պիտի գրպանին կպնես։ Իրանց կովին խփելու են, էլ կաթ չեն ունենալու։ Էս արնելու, հա, անասունին, խոթարկը ձեռից վեկալելու են ու ոչ մեկ չի գալու իրանց պաշտպանի։ Էս է լինելու։ Այս 4 տղեն էին, հա, 4 տղեն էին, էլի կան մեջները եւ այլ, ովքեր այս Սյունիքում այս վերցրել էին իրանց վրա, ստանձնել էին այդ հրամանատարություն ասածը։ Հա, էս է խնդիրը։ Ձեզնից ոչ մեկ չէր ստանձնել, իրանք էին ստանձնել, ու իրանք լավ էին դա անում, ու դուք գոհ էիք դրանից։ Բայց հիմա չեք սուս մնացել, Սյունիք։ Հասկանում եք, այս է սա խնդիրը։ Բան չի դրանից հետո գնացիք կպընտրեցիք, կպընտրողների մասն եմ ասում, ոչ մնացածի, ովքեր որ բան արել։ Իմ ասածը սա է, ախա ինչքան կարելի է համարել, որ լավ, այս անգամ էլ ու վերջ, չէ, հասկացեք, Նիկոլ Փաշինյանի դեպքում այս անգամ էլ ու վերջը չի աշխատում։ Դեպքում Ադրբեջանում վերջ։ Այո, եւ ես 18 թվին մենք իրար հետ զրույցում ստեղից ասել ենք, որ սա պատերազմ է, ու շատ կարևոր պատերազմ է, ու պատերազմը Ադրբեջանի դեմ Նիկոլի պերսոնան չի ստե, որ ինքը այդտենց պերսոնա է։ Նիկոլի հետևում կանգնած է Ադրբեջանը եւ Թուրքիան։ Այս երկուսը, որոնք ֆինանսավորում են, որտեղ մինչև այսօր չեն տվել հարց, թե Ադրբեջանը ինչի Հայաստանին փոխանցում։ Այո, հա, Նիկոլ Փաշինյանը բացահայտ խոսում է, ու այն մարդը, որ ընտրում է, հա, բացահայտ ասեց եւ ասեք, առաջի անգամ պատմության մեջ կներեք որ ընդդատում եմ, պատմության մեջ առաջի անգամ թշնամական պետության ղեկավարները խոսեցին մեր երկրի ղեկավարի օգտին։ Առաջի անգամ, գիտեք, դա ինչ է նշանակում։ Ինչ ուղղ է դա նշանակում, չէ՞։ Ես վերջացնեմ, հա, խոսքս, որովհետև բանը գումարներ է փոխանցվել Ադրբեջանի, ժողովուրդ, դրա մասին հա խոսում են, ինչի հարց չեք տալի Նիկոլ Փաշինյան, վարչապետ է, չէ՞։ Ինչ գումարներ են, ինչի է Ադրբեջանը մեզ փող տալի։ Այդ ինչ է, այդ ինչա տեղի ունեցել, որ այդ 200 միլիոն եւ այլ այդ փողերը Ադրբեջանը բարեգութ է դարել, որը Հայաստան ուղիղ կապ տեսնում եք, պարոն Մադաթյան, Արցախ հանձնելուց առաջ նախագահի ձերբակալություն հրամանատարների, գեներալների, չգիտեմ, ազատամարտիկների եւ այլն, դրա հետևանքով Արցախի կապ տեսնում եք դրա եւ Արցախի հանձնման եւ հիմա այս տղաների ձերբակալության եւ Սյունիքի հանձնման մեջ ուղիղ կապ տեսնում եք թե ոչ։ Ոչ միայն ուղիղ կապ եմ տեսնում, ես էլ, հա, իմ գոլեգան էլ հիմա կասի, ովքեր եղել են Արցախում, ովքեր տեսել են շատ բաներ, ուղիղ կապ տեսնում եմ հրամանատարներին մոտ չթողելու մեջ, ուղիղ կապ տեսնում եմ այսօր բանակը արժև զրկելու մեջ, այն ախմախ մեկը կա այդ ուսապարկերից, որ ասում է բանակում սոված են եղել, բան ու լացած, հա, եւ այլ,
ուղիղ կապ տեսնում եմ ամենաբարձր ամբիոնից շանտեղություն անելու մեջ, որտեղ ես սա շանտեղություն եմ համարում, հայկական բանակը ստորադասելը։ Կամայական կոնտեքստի մեջ ստորադասելը համարում եմ շանտեղություն։ Պարտությունի երկրորդ օրը ես գոռացել եմ լյուբոյ ամբիոնից, ասել եմ բանակը չի պարտվել։ Բանակը չի պարտվել, ես հիմա էլ եմ ասում, բանակը չի պարտվել, այդ մեր երեխեքը չեն պարտվել, իրանք զոհվել են, իրանք կյանք են տվել այդ հողի համար, այն հողի համար, որը Նիկոլը ծախել է, ու չի ասել իրանց, որ ծախած է։ Ու սրանք գնացել են, Աբգարը, ում հայրը այսօրվա դրությամբ, մեր դաշինքից է, չի պարտվել, չի կարա ինքը պարտված լինի, ինքը հաղթել է, ինքը հողի համար արուն է տվել, կյանք է տվել, մի կյանք, որը կարար դառնալ բժիշկ, գիտնական, ինչ որ մի բան, այս հայրենիքի համար, ինքը զոհվել է, ինքը չի ապրում հիմա։ Так что երբ որ ասում են, ես ասում եմ, այո կապիտուլյանտ են, այո մինչև այսօր բանակը ստորացնում են, այո մինչև այսօր շանտեղություն են անում Սեյրան Օհանյանի նկատմամբ, որ եղել է մեր ամենալավ բանանախարարներից մեկը, այո մինչև այսօր մեր հերոսներին ստորադասում են, այո Մոնտե Մելքոնյանը այլևս ակտուալ չի, ճիշտ է, բացահայտ քֆուր չեն տալի Մոնտե Մելքոնյանին, բայց ուր է ինքը, չկա, առաջ մենք դրանով ապրում էինք, բոլորս մեր մեջ փոքրիկ Մոնտե էինք կլում։ Հիմա մենք փոքրիկ հոմոսեքսուալիստներ ենք կրում մեր մեջ ազգովի, ոչ թե Մոնտե ենք կրում։ Ես ուր ենք հասել, հասկանում եք, բանակում կլուբնիկ չէին տալի, ասորտիմենտ կա ուտելու, ասում է տուն ամեն երեխա, տանը Իրանը սող չի ուտում, են չի ուտում, ու բանակի փողերը պետք է հետ որ երկրում է այտենց բան արվում, ես ինչ հիմարություններ եք դուս տալի։ Բանակը նրա համար չէ, որ մարդը գա կոմֆորտի մեջ ապրի ինձ։ Բանակը հենց նրա համար է, որ ինձ այդ կոմֆորտից ու լիքը ծնողներ իրանց երեխային ուղարկում էին բանակ, որ այդ կոմֆորտ զոնայից դուրս գար, դաստիարակվեր, տղամարդ դառնար, հետ գար։ Ինքը հետ էր ասում, ու մարդը բանակից գալիս էր փոխված։ Իսկ դուք ասում եք կլուբնիկ ու քյաբաբ տանք։ Կլուբնիկ ու քյաբ մեջքն է մասաժ արեք, կարող է դրանից հզորանա բանակը։ Այդպես չի արվում, էսի հիմարություններ եք դուրս գալի։ Սովետի վաղտից կանոնակարգ կար բանակի եւ ուտելու, եւ արթնանալու։ Սննդակարգը բոլորը հաշվարկված էր։ Բանակ գնալուց գլուխները թրաշում էին երկու պատճառով, մեկը ասում էին որպեսի այդ բաները չլինի, հա, եւ այլ, մաքրության, հիգիենայի մասով։ Երկրորդ ամենակարևոր բանը դա հոգեբանական հավասարացումն էր, որ պետք է տեղի ունենար։ Ու դա բոլոր բանակներում է, որտեղ մեկը գալիս է մի քիչ լավ ապրող ընտանիքից, մեկը լկստված, մյուսը ընդհակառակը, որպեսզի ներանձնային խնդիրներ չլինեն։ Իսկ ինչ է կատարվում ձեր բանակում։ Էշեշ դուս եք տալի Զեդավշինայի մասին, 10 օր առաջ Սոտքի զորամասում իմացեք ինչ ա եղել։ Նույն Զեդավշինաները, նույն Ղոմարը, որ տեղի ա ունենում։ Տրուսիկներից էիք խոսում բանակի։ Մինչև հիմա տրուսիկ են ուղարկում։ Ասում է բանակում կորմը լավ է, 2 հատ չաստեք նկարել, մնացած տեղերում ծնողները էլի կորմը ուղարկում են։ Ինչ սուտ բաներ եք խոսում բանակի մասով։ Ու ինչին է պետք վաբշե, կաշա է պետք ուտել։ Ես սովետական բանակում եմ ծառայել, հեն բանը փշենո ենք ուտում ու շատ լավ էր ամեն ինչը։ Այդ նորմալ էր, մենք նորմալ տիրապետում էինք զենքին եւ այլ, ու այդ սերունդը եկավ 90-ականին կրվեց։ Ով որ սովետ բանակի վաղտ այդ զենքը տեսել էր։ Մենք 80 էին կոփում, որ սովետական զինվորը մենք, որոնք որ ծառայել ենք, ես ամոթ չի ասեմ, ժամանակ ա եղել, ասենք բերում էին այդ մեշոկով ավսյանկա, որ լցնում էին կաջոլի մեջ, ասենք որդերը Շենո էր էլ ինքը ողքում էր, բայց ով էր դրան ուշադրություն դարձնում։ Մի հատ չերեփով հավաքում էին, ճաշ պատրաստում էին, որ եղել է դες դեպքեր։ Նույնիսկ ափսեի մեջ այնա սոված են եղել, որ ասենք հաջախ Մինուս 40-ի վաղ Տուչենյան կամպորը ով էր դրան նայում։ Բայց ով է դրան նայում։ Կներեք, մենք նայում էինք, որ ինքնաթիռները, ասենք, օրինակ, որտեղ որ ես ծառայել եմ, նայում էինք ինքնաթիռները բարոքերով թռան, կուրսանտները վայրեջ կատարեն։ Աֆղանստան ճանապարհում էինք զորքին, ասենք, բարոքերով հետ գային։ Աֆղանստան ծառայած տանկ, ասենք, կլուբնիկեր կամ ասենք բան։ Եվ այդ բանակը, այդ բանակից զորացրվածները 90-ականներին ամեն ինչի դիմանալով հաղթեցին Արցախյան պատերազմը։ Գիտեք, ասա հերույա կներեք, մեզ տանում էին էտապով, վագոնով տանում էին, անհասցե, մենք չգիտեինք, մեկը այդում էր Վլադիվոստոկում, մեկը Նարյանմար, մեկը Նովոզիա, մեկը ասենք ինչ-որ տարբեր քաղաքներում, ով վերջում նամակը գրում էին ինչ-որ Պալիվայա պոշտե, ես իշտերն եմ, վсё, վերջացավ, կամ ծնողներին ով էր տեսնում, տարին մի անգամ, հիմա ասում է հերու տարան, ասում է որտեղ է, բանում ասում է, տավուշ կամ ասում է, Արաբաստարան, հա վարդեր, ինչ հերու տարան, արա որդեից հերու տարան,
Բանակ ինչի եք շփոթել։ Ես մի բան ուզում ասեմ որպես հոգեբան։ Ինչքան տենց անեք, այնքան մեր ворցերը պակասելու են։ Մեր ворցերը դրանից են պակասում։ Որտեվ տանում եք բանակ, բանակում էլ սարքում եք ծուծուծու։ Մարդիկ որ ասում էին, հիշում եք, մենք Մելինե Դալուզյանի կողքին ենք, պաշտպանում ենք, իաջակցում ուր են։ Մելինե Դալուզյանի հիշում եք, չէ՞։ Դալուզյանը գյուղում սոցիալիստն է։ Դե էլի կողքին են երևի։ Ես սենց ասեմ, եկեք մտավորական գաղափարն է մի փոքր, հա, դնենք մի կողմի վրա, որտեվ ես օրինակ չեմ համարում, որ պարոն Ծատուրյանը մտավորական է։ Հա, աբսոլյուտ չեմ, այո, Նիկոլայ Ծատուրյանի մասն եմ խոսում, կամ ամեն օր այն տեխնիկային թատրոնի բան, ինչ մտավորական, հասկացանք երկու գիրք են կարդացել, ինչ որ պոնտեր են անում, բայց մտավորականը պետք է հայրենիք զգա, ոչ թե հայրենիքը հանձնելուց հետո, հանձնելու պահին, կոչանի ասի վեկացեք գնացեք զոհվեք։ Հասկանալով որ հայրենիքը հանձնում, ոնց որ արեցին Նիկոլայ Ծատուրյանը, ոնց որ արեցին մի հատ էլ դերասան Լալա Մնացականյանը եւ մնացածները, այդ ստորությունը հիմա պատասխան տալու են, հիմա ասելու են, դու իմ երեխուն որ ասիր գնա, ուր է իր ղրգում, ինչի մար է իր ղրգում, խի սպանիր իմ երեխուն, որտեվ իրանք են սպանե մեկը, այդ մտավորական կոչեցյալները, այդ դրանք հասկացար, ովքեր որ հասկացար իրանց մեծ բանի տեղ դրած, Խորեն Աբրահամյանին պլեճ անելով, սենց ձենը հաստացնելով, փորձում են հասկացար ժողովրդի վրա տպավորություն թողել ու հայրենիքը օգնել հանձնել Թուրքին։ Խոսքը սրա մասին է, եկեք չխառնենք սախ իրար։ Բոլոր մեկ-մեկ ինձ ասում են միայն անգրագետները, չէ միայն անգրագետները, անգրագիտությունը ոչ մի կապ չունի սրա հետ։ Ստե կա մարդ ով ունի հայրենիք եւ կա անհայրենիք շան որդի, որոնք որ կապ չունի ինքը թատրոնի գործիչ է, գիտնականա թե ինչ է, անհայրենիք շան որդի։ Այսօրվա դրությամբ ԵՊՀ-ն հասկացար քանդում են, ռեկտոր են փոխել եւ այլ, անհայրենիք շան որդիներ են ով ձեն չի հանում։ Անհայրենիք, որտեվ ԵՊՀ-ն դա հայրենիքի մի մասն է ու մեր հպարտությունն է ու ԵՊՀ-ն ակնածանքով են մտնում ես այս տարիքիս դե ավարտած ծնվել առաջ եկե շարժումը է հասկանում եք անհայրենիք շան որդիք են անհայրենիք շան որդիք են որ այսօր վադրությամբ ասում լավ այ էլի քո երեխեն բան Ղարաբաղ չի ծառայի դու այ ախմախ Ղարաբաղ ծառայելը քեզ նեղում էր նրանով որ Թուրքի բերան էր հիմա Սյունիքում է Թուրքի բերան կայնելու կամ Իջևանում Ինչ տարբերություն կոմար ուր կծառայի, թե այդ 20 կիլոմետր ավել քշելու բենզինն է սա ափսոսում ու դրա խատը հայրենիքը տալի, հա որ պետք է գրայր երեխուն, տենայր 50 կիլոմետր ավել քշեր 5 լիտր բենզին ծախսեիր, էդ էլ քո սախ խնդիրը, то есть այդ 5 լիտր չծախսելու համար դու հայրենիքը տալիս ես Ադրբեջանցում, հեսա սաղ վիճակը, եկեք հաստատ նայենք, ժողովուրդ ջան, հասկացանք մենք հասկանում ու ցավում ենք, բայց մի ասեք որ ազգովի, այտենց բան գոյություն չունի, այս ազգում հլը գործում է, որտեղ հաց Անդեղ կաց բանաձևը, եղունգ ունես գլուխդ քորի բանաձևը, եղունգ ունեն գլուխները քորում են իրանց, հələ մի հատ մեր վրա են խնդում, ասում են, ինչ են ուզում սրանք, արա եկել են եւ այլն, ու քանի որ իրանց հոգեբանության մեջ հասկանալի չի սա, Նիկոլը որ ասում է մի դատը նախկինա թալանելա, սկի չեն էլ ուզում հասկանան, որ մի դատը սկի ժեկի պետք չէ նախկինում, որ հնարավորություն ունենա թալանի, իր գործն է, արի ասել ու դուս թալանել, իրանք ասում, ուրեմն թալանել, այ դրա համար է խոսում, չեն կարող հասկանալ, որ հայրենիքի հիմար սիդնա ցավում Որտեւ իրանցը չի ցավում, ինքը չի կարող հասկանալ։ Ախորանը ո՞նց է եկել, խի է եկել։ Ո՞նց տեսի ցավալ, էս թալնել ա ուրեմն, հասկանում ես, չէ։ Խի էր գնացել Ղարաբաղ, որ մի բան թալներ։ Ինքը չի կարող հասկանալ, որ հայրենիք պայելու համար է գնացել, որ իմ պապերի գերեզմանը տվել եք Թուրքին։ Ու ես չեմ կարող այդ համնդե, որ ես գնում էի տարի մի քանի անգամ նստում էի այդ Խնձորի այգում, նայում էի, խոսում էի հետները։ Որտեւ իրանց համար իրանց պապի գերեզմանն էլ արժեք չունի։ Հետ Ավետարանոց գյուղը որ սես տվեցիք բամբաներկով Թուրքին հասկացար, հա որ ես չեմ կարա հիմա այդ ամին պապի գերեզմանին, հորս գերեզմանին։ Այդ ո՞նց է ալնում, եղբայր։ Այդ տենց հեշտ տալիս եք, որ ձեր երեխեն 20 կիլոմետր ավել չքշեք, այտենց հա հայրենիքի հարցը լուծում։ Հիմա սա է, հիմա էլ ազգային ժողովում են Անասուն դուս տալի ինչքան հասկացար աբորիգեն ԿԿՊ-ից նստած դուս են գալի մեծ խոսում են հերիք եղավ եւ այլ ինչ որ փորձում են շոու սարքել տպավորություն թողել վերջը ես ուզում եմ հասկանամ այս ազգում երկուսին գումարած երկուսը առանց կալկուլատոր հաշվողները քանիսն են որ պրիմիտիվ է իրականությունը հասկանամ որ սրանք ստում են եղբայր 18 թվից ձեզ ստել են այնքան սուտ են ասել որ չենք էլ հիշում այդ քանը որ թվենք մեկը հիշում եմ ես մեկը հասկացա չի կարելի
Ստում են ձեզ ստել են, որ ճամփա չի բացվելու, հիմա ասում է բացվելու է, ձեզ ստել են, որ անկլավները չեն տալու, ասում է տալու եմ հիմա, հաստատ ձեզ ստել են, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ Արցախը տվել են Ադրբեջանին ու ինքը դարել է Ադրբեջան, ձեզ ստել են, ասել են նոր տարածքներ, նոր պատերազմներ, դու մի ասա Ադրբեջանի կողմից են ասել, մեր կողմից չեն ասել, իրանք արեցին պատերազմներ, նոր տարածքները ստացան, հա, ձեզ ստել են, որ արագաչափերը հանելու են, ձեզ ստել են, որ ձեր վարկերը փակելու են, բոլորը ստել են ձեզ ու այս կամից հետո ոչխարի պես կայնած սպասում եք երբ են գալու վիզները փրթեն իմ ասածը սա է հիմա եթե ես ոչխար չեմ ուրեմն թալանչի եմ չեմ հասկանում արա չեմ ուզում ես ոչխար լինեմ Էսա սա խնդիրը իմ ասածը սա է կա այս ազգի մեջ մի մասա որը չի ուզում ոչխարել ու այս 3 տարու համար ես շնորհակալ եմ նրա համար որ ես այդ մարդկանց հետ ծանոթացա Որ ես մարդու հետ ծանոթացա, որ ես հասկացա, որ ես մենակ չեմ, որ չեմ ուզում, ոչխարել եմ։ Ինպես մարդիկ կան, որոնք առյուծ են, մռնչում են։ Ու այս տղեկն է, որ փակված են, հենց այդ տղեկն է, որ չի։ Իրանք առյուծ են, իրանք մռնչում են։ Համոզված ասեմ, փողի առաջարկել ա եղել, ծախելու առաջարկել ա եղել, ամեն ինչ էլ եղել է։ Այս ստոր կա իշխանությունը, ես գիտեմ ոնց է աշխատում, իմ ընկերներին փակել են, ես գիտեմ ինչ առաջարկներ է արվել։ Մեկին ասել են, այդ կդրի փակեն գործը վրեդ։ Մյուսին ասել են ցուցմունք տու նրա վրա, քո վրա թողենք էթաս։ Են հրայրի Թովմասյան, որ հետևից ընկել էին, ինչքան մարդ բռնեցին, ասին ցուցմունք դու թողենք էթաս։ Ես խո գիտեմ այդ մարդկանց, ես գիտեմ այդ խոսացողներին։ Այս ստոր իշխանություն, բարձր սրանց էլ է արվել առաջարկներ։ Պատկերացնում եմ ոնց են թքե այդ առաջարկ անողի երեսին։ Առյուծ տղեկ են, ինչ եք ուզում։